Մարտի 25-ին Պաշտպանության նախարարության Վազգեն Սարգսյանի անվան ռազմական ակադեմիայում տեղի է ունեցել զինված ուժերի սերժանտական նորաստեղծ համակարգի զինծառայողների երդման հանդիսավոր արարողությունը։ Միջոցառմանը մասնակցել են Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը, Պաշտպանության նախարարի առաջին տեղակալ, զինված ուժերի գլխավոր շտաբի պետ գեներալ-լեյտենանտ Էդվարդ Ասրյանը, բարձրաստիճան զինվորականներ, սերժանտների հարազատներ և հյուրեր։ Հանուն Հայաստանի զարգացման և հզորացման երդվում եմ։ Երդվում եմ։ Հանդիսավոր արարողության ժամանակ արհեստավարժ սերժանտների կոչումները շնորհել ու հանձնել են Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը և սերժանտների հարազատները, այդպիսով ընդգծելով բանակի ղեկավարության ու ընտանիքի աջակցության կարևորությունը զինվորական ծառայության մեջ։ Արհեստավարժ սերժանտներին շնորհավորական խոսք է հղել Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը։ Պարոն այք, գեներալներ, սպաներ, հարազատներ, ընտանիքի անդամներ, պարոն այք, կորպուսի սերժանտներ, ողջունում եմ բոլորիդ և շնորհավորում եմ կորպուսի սերժանտներին այս կարևոր ու խիստ պատվաբեր կոչմանը արժանանալու համար։ Ես շատ եմ կարևորում այս օրը, քանզի մեր եռամյա աշխատանքը, որը շատերին անհնարին ու անիրական էր թվում, ի պատիվ մեր գործընկերների, պարոն այք գեներալների և այս աշխատանքում մեզ ներդրում ունեցած բոլոր սպաների, կարող եմ ասել, որ մենք կարողացանք մեր առջև դրված զինված ուժերի կերպափոխման հայեցակարգի այս կարևոր հատվածը կենսագործելու համար։ Ես ինչու եմ կարևորում այս օրը որպես կարևոր հանգրվան։ Այն միևնույն ժամանակ ձեր յուրաքանչյուրի ուսերին դնում է լրջագույն պարտականություն։ Այլևս ստեղծվում է մի նոր համակարգ, որը խորթ էր և երկար ժամանակ բարդությունների է հանդիպելու, դժվարությունների է հանդիպելու, դա բնականոն գործընթաց է։ Ես հորդորում եմ ձեզ յուրաքանչյուր հատվածում, ձեր առաքելությունը իրականացնելու յուրաքանչյուր փուլում չկորցնել ձեր ուսերին դրած առաքելության նկատմամբ հավատն ու ձգտումը։ Այսօր ձեզնով է սկսվում սերժանտական համակարգի առաջին քայլը։ Մենք դնում ենք այսօր զինված ուժերի մի նոր կարևոր համակարգի անկյունաքարը։ Դուք այն 12 անկյունաքարերն եք, ինչպես գեղեցիկ խորհրդանշում է, այն նորընծա, նորելուկ սոսիներն եք, որոնք արդեն արմատ են ձգելու և իհարկե իրենց հետևից բերելու են նորանոր սոսիներ, նորանոր հաստաբուն ծառեր։ Հարգելի գործընկերներ, պարոն այք կորպուսի սերժանտներ, ևս մի անգամ շնորհավորում եմ բոլորիս և մաղթում եմ բարի ծառայություն։ Սերժանտական նորաստեղծ համակարգի սերժանտների առաջին խումբն այսօր ստանձնեց իր առաքելությունը։ Նրանք երկարատև պատրաստություն են անցել և պատրաստ են շարունակել ծառայությունն արդեն նոր կարգավիճակով, նպաստելով Հայաստանի Հանրապետության բանակի պաշտպանունակության բարձրացմանն ու կարգապահության ամրապնդմանը։ Այս համակարգի ներդրումը կարևոր քայլ է զինված ուժերի արդիականացման և բարեփոխման գործընթացում։